Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Քրեականության, ուրացման, դավաճանության խարանից նաև դեմ քրեական պատասխանատվության են վստահաբար վաղ թե ուշ ենթարկվելու։ Իսկ ես կարծում եմ, որ մենք ընդհանրապես մենք բոլորս բացի այն, որ մղձավանջի եւ խելագարության եզրին է ապրում ողջ հայ ժողովուրդը, բայց նաև ես իրականության մեջ մի լուսավոր բան եմ տեսնում, որովհետև արթնացումի եւ զտումի գործընթաց ենք ապրում եւ այնուամենայնիվ հայ ժողովրդի մեջ ես հետևում եմ նաև լրահոսին, այսօր շատ մարդաշատ իրական պատարագները, ես ոչ թե հերձվածողներին նկատի ունեմ, այլ իրական պատարագները եւ մեր ժողովրդի այս հոծ ներկայությունը մեր լուսավոր այս տոնին խոսում է այն մասին, որ հայ ժողովուրդը չի հանդուրժելու, որպեսզի սասանվի մեր ինքնության ամենակարևոր խարիսխը, նկատի ունեմ հայ առաքելական եկեղեցին, եւ մեզ պիտի հաջողվի այսօր եկեղեցու հեղինակության շուրջ, որովհետեւ ազգային միակ հեղինակությունը հակառակ այս բոլոր ասպատակություններին շարունակում է մնալ եկեղեցին եւ մենք մեր մեջ ինքնահայացություն կգտնենք եւ համախմբումի միասնականության ճանապարհով կասեցնելու այս անկումը։ Տիկին Գալստյան, իսկ չէ՞ք կարծում, որ խնդիրները այնուամենայնիվ կան, որովհետև երեկ էլ 11-րդ եպիսկոպոսը միացավ, նաև քահանաներն են տարբեր խնդիրների մասին բարձրաձայնում։ Այ ձեր կարծիքով այնուամենայնիվ եկեղեցին նորոգման կարիք չունի՞։ Գիտեք, եթե ես ինձ թույլ չեմ տա եկեղեցու նորոգման մասին խոսել կամ դատել մի բանից, որից ես չունեմ տեղեկություններ, բայց ես նաև ես եւ նաև առհասարակ մեր ժողովուրդը գիտի, որ մեր եկեղեցին 1700-ամյա հայ եկեղեցին ունի իր կանոնակարգերը, ընթացակարգերը եւ ունի սեփական մաքրման այդ ամբողջ մեխանիզմները եւ ճանապարհները։ Եկեղեցու եւ եկեղեցին իմ հավատի հանգրվանն է, հավատի տարածքն է, բայց ոչ իմ կողմից քննության։ Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ խառնվում է պետականության, որպես պետականությանը մտցրել է եկեղեցու գործերի մեջ, ստորագրել է իբրև վարչապետ։ Նիկոլ Փաշինյանը վաղուց հանդես չի գալիս որպես հավատացյալ։ Ինքը իր սեփական անսահման հավատի մասին։ Այդ իր անսահման հավատը իր պարբերաբար եւ մշտական հայտարարությունները ստի, մանիպուլյացիաների, դավադրության, ուրացման, հայ ժողովրդին խեղելու եւ մեր բարոյական եւ մյուս արժեքները սասանելուն են ուղղված եւ մեր պետականությանը։ Նիկոլ Փաշինյանին այնքան կուզենա այս պահին իր անունը չհնչեր այս տարածքում, իսկ եթե մեր եկեղեցին ունի վերանորոգման, նորոգման, կազդուրման, հոգենորոգման խնդիրներ, դա իր ներքին կանոնադրության խնդիրն է, ոչ թե մեր։ Վտանգներ եք տեսնում Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարության մեջ, արդյոք սպասենք վեհափառ հայրապետի դեմ քրեական գործեր, ձերբակալություն։ Նիկոլ այ ոնց չի ուզենա այդ անունը հնչեր այսօր այս սրբազան տարածքում, ցավոք սրտի վաղուց նրանից որևէ դրական բանի չեմ սպասում, մի մարդ, որի քաղաքական հետագծում արյուն, ավեր, կործանումներ ա, եւ ես տեսնում եմ, որ իր վերջին այդ 10 հոգուն հերթական ուրացման եւ դավաճանության սեղանի շուրջ հավաքելը, որը ինքնին հակասահմանադրական գործունեություն է, նրանք բոլոր կարմիր գծերն ու տաբուները խախտել են։ Ես կարծում եմ ունակ են շատ բաների, բայց գնալով իր թափառախմբի նվաստացող, նվազող, այսպես նվազող կազմը ցույց է տալիս, որ իրենք ժողովրդական հենարան չունեն եւ ինչքան ոստիկանությանը, տարբեր գույնիկ բերետավորներին, ԱԱԾ-ին խառնի, ինչպես հիմա Թալինում եմ, լուրերին հետևում էի, տեսա, որ փոխոստիկանապետով գրոհում են Թալինի եկեղեցին, էս ա նրանց ձեռագիրը, անբարոյականության, զավթիչի, թուրք քոչվոր ասպատակողի ձեռագիր։ Այնպես որ ես կխուսափեմ ասել, թե զսպանակ ունեն։ Սա կարմիր գծեր եւ տաբուները հատած քաղաքական ուժի նկարագիր է։